Բարի օր, ժողովուրդ ջան, սա երեկվա մեր պատրաստած պատմական հայոց հարց ստեղծված տոլման է։ Երեկ հատ վիդեո եղավ, որ հազիվ մեր տոլմեն փաթ տվավ, պրծավ։ YouTube-ից կաբերը վատ էր, անջատում էր, ես եմ մտնում էի։ Մեկ խոսքով, համեցեք հետս, մեր հայկական տոլմեն անուշ արեք։ Էս տոլմեն միշտ պատրաստում եմ բանջարեղենով ու կաղամբի թփով։ Բոլգարսկի, դդմիկ, օբերժին, սմբուկ, տոմատ, այսինքն լոլիկ եք ասում հայերեն, մակուս, տոմատ ու կաղամբով։ Շատ համեղ է ստացվել։ Ես հիմա պիտի ուտեմ, չեմ կերել, դրա համար ասի ցույց տամ ձեզի, նոր սկսեմ ուտելը։ Դե ստեղ արդեն իրա պատլիվկենը, իրա սոխը, կանաչը, ամեն ինչը։ Համեցեք YouTube-ս ու կարող եք դիտել ամբողջ տեսահոլովակը։ Երեք հատ տեսահոլովակ է, հազիվ մի հատ տոլմա ենք պատրաստել, հետն է պանիրը իմ ուզած ձևով։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մեր պանիրը աղ դնելու համար աղի ջուր է մեզի պետք։ Տեսեք, Եվրոպայի ջրերը ինչ աղի են, որ հələ առանց աղ գցելու հավգիտ արդեն վերևոտ նշաններ է տալիս, ինքն իրան խաղեր է անում։ Իսկ Հայաստան սիրուն տաք է, կնստի ու սպես կմնա։ Դե հիմա ստեղ աղ կավելացնենք, երբ որ հավգիտը լավ վերև ելավ, ուրեմն պանրի աղաջուրը պատրաստ է։ Սառը ջուր է հարկավոր։ Պես լավ կխառնենք։ Ես պանիրը կոխնի թղթով եմ փաթաթել, որ ջուրը լավ քամվի։ Մի թուղթը կհանենք, աղաջուրը կբռնացնեմ։ Մի քիչ էլ պետք։ Ասեմ թող լարը քալի։ Հավգիտը մեջից հանենք, մեզի չխանգարի։ Այսօր ժամը 4-ին, Բելգիայի ժամով 4-ին համեցեք, արդեն 3-ն է ժամը, հետո համեցեք Լեննագանցի Անգելա YouTube-ը, կպատրաստենք բելգիական բալըչը մեծ տոմատը սոուս, այսինքն աղացած միսը գնդիկները տոմատի սոուսի մեջ, հետո մրգով ջեմ կամ մուրաբա, հետն է մի որևէ թխվածք, որովհետև թխվածք էլ չունեմ, ջեմ էլ չունեմ, խանութից է առնել չեմ ուզում։ Իսկ տոլմեն կա, բայց մեր բելգիկ փեսան չի ուտի, իրա համար բելգիական ուտելիք սարքենք, չէ, մեկ քիչ մի լցենք աղ, որ աղը լավ անի, ես պանրին вообще աղ չեմ խառնել, որովհետև ես պետք է մի սպեցիալնի աղցանների համար սարքած բան ունիմ, մի անգամ ցույց եմ տվել, հիմա էլի կսեմ։ Դրա մեջ եմ գցում, իմ սարքած պանիրը ռոկֆոր պանիր է, այսինքն սամիտով, բոլոր համեմունքներով, եղնի շատ լավ պանիր։ Աղցանների համար կարող եք օգտագործել, այնպես էլ հացի մեջը բրտուչամով ենեք ու ուտեք։ Իմ կարծիքով արդեն հերիք է։ Всё, շատ աղի թող չանի, պետք չէ, շատ աղի չեմ ուզել։ Իսկականը մեկ քիչ մե պտի անի, այսպես, էս չափսի պտի անի։ Պրոստը ես աղի շատ չեմ սիրել, որովհետև աղցանների մեջն է աղ ենք գցում, չէ՞, դրա համար էլ շատ աղի պետք չէ։ Համի պանիրի վրայի թուղթը կհանենք։ Համեցեք YouTube-ս ու կարող եք դիտել ոնց եմ պատրաստել ես պանիրը։ Երեկվա հաղորդումն է, բայց երեք հատ վիդեոյից հազիվ մեր տոլմեն, մեր պանիր պատրաստել եմ։ Ինտերնետը լավ չէր YouTube-ի, որ ստեիմ, րոպե մեկ կանջատում էր։ Ես էլ րոպե մեկ միացնում էի։ Մարդը մեկ օր զմերել է, պետք է իր նպատակին հասցնի։ Այսպես կդրենք։ Եթե դուք շատ որ եք շատ կենեք, արդեն ձեր ձևի կկտրտեք, ձեր ուզած ձևի, եթե չեք ուզել ռոպոր բաների նման, սիպտակ կուզեք, սիպտակ եղեք։ Ահա, այս ձևի ժողովուրդ ջան։ Հիմա սկզբից մեծոտ կենեմ, չեմ սովորականի չափ։ Իսկ բանկի մեջը գցելու համար փոքր գնդիկներ է հարկավոր։ Այս մեծ մեջը պտտ դնի, հա։ Այսպես։ Այս ամանը փոքր է։ Վրեն է կես ճաշի գդալ խնձորի քացախ կլցրենք, որ եթե աղաջուրը պահելու եք, հոտ չկա, իլա չէ, մի շոկ է, հոտը կա։ Եթե այսպես կշռած կա, կակրազնձի սպեսն է պետք։ Այս պանիրը հմինոնք է, կդրտեմ իր գնդիկների համար ցույց կտամ ցետս։ Այսպես սիրուն լավ, մասի պես փոքր գնդիկները կենեք, որ աղցանների համար էլ որ ձեթ կօգտագործեք, ոչ համեմունքներ, այս պատրաստի կլցեք համ ցետը, համ այս ձևի կենեք, հիմա գցենք աղաջուրը, որ աղ քաշի ջանը։ Ձեր ձետի ամանը հիմի բերեմ, որտեղ է որ, որտեղ չանջատեցի, Էլենայ, չանջատեցի, հիմի անտեղի կերտա, աստեղ է երևի, ամենավերջն է գնացել տնաշենից հետ, ամենավերջն էր գնացել խալադինիկը, ուրեմն ստեղ լցած է ձեթ, լավրոյի լիստ, կուրկումա, սխտոր, աղ, պերեց, դարչին, կոջապղպեղ, ընգյուզի փոշի, սև, չորնի պղպեղ, կարմիր պղպեղ, ամեն ինչ մեջը կա, պես փոքր գնդիկներ կենենք, սրա մեջ կլցեմ, քիչ եմ ձետը երևի ավելացնեմ ու բարի ախորժակ, ինձ էլ, ձեզ էլ։ Հավես արեք, դուք է պատրաստեք, անուշ երեք, այսօր է համեցեք, ուղի եթերին մի ժամից բելգիկական այդ սոուզը կպատրաստենք աղացած մսով, կուլուլակներ աղացած մսով տոմատի սոուզի մեջ։ Հետը չեմ ու թախվածքներ։ Մի հատ եմ երևի պատրաստ եմ դրոժավոյ խմորով, խալածին սպասնած։ Դրոժավոյ խմորով թխվածքներ, մի հատ կպատրաստ եմ բան, խաչապուրի մեգրելսկի։ Հետն են այն տարբեր ձևի բուլկիներ կամ թխվածքներ։ Մեր փեսան չի սիրի այսպես բաներ, մենակ տոմատու աղացած մեզ, ես էլ չեմ կռնա։ Հետո կօգտագործեմ մեր բանջարեղենը, մանրը կդրտեմ, կերախ-կերախ, չէ, Թոմասերը մենակ ինք ուտե, բանջարեղենը ես կուտեմ։ Սա բոլոր եվրոպացիք այդպես չէ, մենակ իրա խարակտերն է այդպես։ Որ բանջարեղեն չի ուտե, միշտ չի ուտե, Պարից սաղիչակ կուտե, խաշած բրինձ, խաշած կարտոլ, խաշած սիկ, խաշած Մարդը հայկական տոլմեն չուզենա ուտե, այս համի։ Էս հայկական պանիրը չուզենա ուտե, էս հայկական տոլմեն չուզենա ուտե, սիրունություն։ Այ ինչ անենք, բայց լավ տղա է, Աստված պահե, բոլորիս քրերին է, աղբրդանցն է, հարսներին է, փեսեկին է։ Երեկ է Բելգիայով ծնողների օրեր, մայրերի օրեր։ Թող ապրեն աշխարհի բոլոր մայրերը, առողջ, ուրախ, երջանիկ, իրանց ընտանիքով, իրանց զավակներով, իրանց թոռներով։ Իսկ ով է չկա, հոգին լուսավորվի։